Առաջին լրատվականի եթերում լրատվության ժամը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Բաժանորդագրվեք առաջին լրատվականի YouTube-յան եւ Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով եւ լուրերի թողարկումներով։ Եվ վերջին րոպեների կարևոր լուրը Հայաստանի Հանրապետությունը ստացել է հրավեր մասնակցելու Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի երկնակալության Արարողությանը վարչապետի աշխատակազմից հայտնում են, թե վաղը վարչապետ Նիկոլ Փաշինյանը կմեկնի Անկարա արարողությանը մասնակցելու համար։ Այս պահին այս թեմայի շուրջ զրուցելու եմ իմ գործընկեր Սակո Արեանի հետ։ Ողջույն Սակո։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ այստեղ ես։ Սակո, սա կարծես պատմական իրադարձություն է եւ այն տեղի է ունենում հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի հաստատման բանակցությունների ճանապարհին, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ընթացքում եւ Թուրքիայի կողմից, արտգործնախարարի, արտգործնախարարության կողմից Նեմեսիսի Արցանի մասով վերջին հայտարարությունների ֆոնին։ Ինչ կասես, համեցիր։ Գիտեք, հաջախ եւ Թուրքիո արդակին քաղաքականությունը ուզենք լույսին տալ, գվերհիշենք, որ 600 տարվա պատմություն կա այնտեղ Օսմանյան գայսրության դիվանագիտական հիմունքներով եւ չի բացառվիր ցերսածը, մանավանդ որ մենք կհիշենք նախքան ընդրությունները Թուրքիա-Հայաստան հարաբերությունները կրետե մտածային փագուղի, պայմանավորված Նեմեսիսի Արցանի պատմությամբ, նաեւ Թուրքիան այսպես բաց տեքստով նույնիսկ կբահանջեր այդ Արցանի աբամոնտաժացում։ Հիմա ինչ կատարվեցավ հանգարց, շատ մեծ զարգացում է այս մեկը, ես այդպես առնվազն դիտարկեմ, որովհետև ըստ երևույթին Էրդողանի երրորդ նախագահական նստաշրջանի սկիզբին անցյալեն մնացած բոլոր այսպես ավելորդ եւ վնաս բերող դրույթները մեկտի դրված են եւ գարձեք այս մեկը դրական շունչ մգուզ է հաղորդել Հայաստանին եւ հրավերը ընդունված է, այդ նաեւ շատ կարեւոր է, որովհետեւ գրնար Հայաստանի Հանրապետության վարչապետը ծևոմը հրաժարիլ այս հրավերեն, հատկապես որ եթե չեմ սխալվում, Հայաստանի Հանրապետությանն է հրավերին ուղարկել, ոչ վարչապետին կամ արտգործնախարարին կամ նախագահին։ Այդ մեկը անշուշտ շատ կարեւոր քայլ է եւ անոր դիմադարձելը դրական բանով, պատասխանով եւ ներգայությամբ, բայց մենք պիտի հետևենք եւ դեսնենք անշուշտ այդ մեկը, սա կնշանակի, որ գողմերը երկուստեք ունին ինչ որ չսեմ պայմանավորվածություն, սակայն ներքին մղումը այս հարաբերությունները առաջ տանելու, ինչպես նաեւ դուք նշեցիք, դարազը շրջանը գաբրի կարևոր բահեր, բանակցություններ Քիշնև, Քիշնևեն յետ դարձյալ Ուաշինգտոն, անգե առաջ միջանգյալ Բրյուսել եւ այս բոլորի լույսին տակ չի բացառվիր, որ Թուրքիան որպես մեծ խաղացող իր ստորակրությունը նաեւ տնե, ինչ որ կերպ շրջանի մեջ խաղաղության նոր փուլ մտանալու։ Անշուշտ մեր կողմեն հայկական դրույթով շատ են կարծրադիպերը եւ հասկանալի են այդ կարծրադիպերը, բայց եթե մենք պիտի ուզենք աշխարհին ներգայանալ որպես pedagogություն ունեցող, այս խոսքը գսեմ շատ զգացական շեշտերը մեկ կողմ դնելով, եթե ուզենք աշխարհին ներգայանալ հայտ ներգացնել որպես pedagogություն, Նիկոլ Փաշինյանի, վարչապետ Փաշինյանի քայլը շատ դրական եւ ճիշտ քայլ է, որովհետեւ ան pedagogանամետ գործիչի քայլ է, որտեւ այլընտրանքը Հայաստանը չունի։ Մենք այդ հարաբերությունների, այս բանակցությունների ֆոնին միշտ նշում ենք, որ նաև Թուրքիայի ընտրությունների ելքով է պայմանավորված այդ բանակցությունների արդյունավետության գործակցությունը կամ հակառակ պատասխանը։ Եվ նույնիսկ մեր բոլսայ գործընկերներն շատ էր, որոնք այսպես հասկանամ իրենց վրտովմունքը, որ ինչու հաղթեց Էրդողանը եւ չհաղթեց Կılıçdaroğlu-ն, սակայն այսօր մենք գործ ունենք pedagogության ներգայացիչի հետ, որ ունի մեծ խնդիրներ, այո, արդակին քաղաքականության մասին է խոսքը Էրդողանի բարակային, սակայն նաև ունի ներուժը այդ խնդիրներուն հետ խուսանավելու եւ Թուրքիան այսպես աբահով գերբով մտեւի ուրիշ փուլ դանելու։ Անշուշտ չի բացառվիր, որ լան մեծ լարումներ, սակայն մեզի համար այդ մեկը ուրիշ եզերքի վրա է։ Մենք կարևորը Հայաստանը որպես pedagogan համագարկ ունի բավարար գամք, նաև աչս աշխարին, աչս Միացյալ Նահանգներուն, աչս
Cuțe naev Rusastan ce gameți soguțiun neruni ai să arumă vor, Haia asta în bet că miști nici norta vorvați hosi, Turcioet, ai spe jagada pați ce cosi. E vait megă meți harțe mezi amar. Vor o vede menc naev mer harțerun luzumă, bet că voronec Ankarai het hoselov. Ai cine șanager zicili, batmagan pasteren, ai când șanager ai sorva, ira vigeagă giști dargel, destelte inch hali, inch vigeagi mecenc meng, inch can gârnang, ai spes mânal gâdărvați, ev inch can gârnang vahnal Turcia anunen. Meng pet că ai taraci iertang, ai polorin, part panere ne sa zneră, să agen, jamanagă hasadze vor meng, iroc, naing, hântri, acgerum meci. Սա քո եւ մենք այս քայլով գործ ունենք թուրքական դիվանագիտության հետ եւ հայկական միգուցե նոր դիվանագիտության։ Միանշանակ։ Գիտեք, երբ անցյալին ամիսներ առաջ Նիկոլ Փաշինյանը հանդիպեցավ Ռեջեփ Թայիփ Էրդողանին, քուցե այդ մեկը շատեր անդեսեցին, շատեր վանգարկումներ կատարեցին, սակայն մենք այսօր ուրիշ ելք չունենք։ Այդ ճանապարհը մեզի համար կարևոր է։ Մենք Թուրքիան չենք դեսներ, կհասկանանք պատմական փերը, որ գա մեր ուսերուն։ Սակայն մենք լծակը չենք, որ Թուրքիո հարցերը մեր միջոցով լուծվին։ Սա շատ կարևոր է։ Նույն այս խոսքը Վարչապետ Փաշինյան հնչեցուց իր վերջին այցերը մեկուն ընթացքին, որ միշտ մեզի թրված է այն թրույթը, որ պետք է թուրքերի հախից քանք, և այդ հախից գալու տրույթը Հայաստանը գադարի։ Մենք չունենք ոչ այդ ներուժը, ոչ այդ պապակը պետք է ունենանք, որովհետև մենք եթե պետական համագարքի մոդեցումներով պիտի առաջնորդվենք, պետք է նաև փնտրենք մեր հարևաններուն հետ խոսելու և մեր խնդիրները այսպես բարձ, հանգիստ, ինքնավստահ կերպով դրելու։ Հայաստանը ունի քոյության խնդիր, Հայաստանի Հանրապետությունը ունի լուրջ խնդիրներ, սակայն նաև որպես պետական համագարք, պետական ներկայություն պիտի արժևորե ինքզինք։ Վաղը Փաշինյանի այցը այդ առումով նաև ինչ որ հուսադրիչ է, նաև բոլսահայ մեր հայրենակիցներուն համար, որովհետև Հայաստանը իբրև պետական համագարք այնտեղ է, Հայաստանը խոցելի չէ, Հայաստանը ունակ է խոսելու և ունակ է իր խնդիրները բարձ ճակատով քննարկելու Թուրքիո թիվ 1 խաղացողին Ռեջեփ Թայիփ Էրդողանին։ Շնորհակալ եմ, Սաքո։ Խնդրեմ։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, զրուցում էին գործընկեր Սաքո Արեյանի հետ։